Ապրիլի 28-ին ոստիկանության Էրեբունու բաժնում շորթման վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Հաղորդումից մեկ օր առաջ մի երիտասարդ սոցիալական ցանցերից մեկով հրապարակել էր հաղորդում տվողի և նրա կնոջ լուսանկարները, հայտնելով, որ նրանք զբաղվում են խաբեությամբ։ Այնուհետև հրապարակումը կատարած անձը հրապարակումը համացանցից հեռացնելու և լրատվամիջոցներին չտրամադրելու համար նրանից 240 000 դրամ էր պահանջել։ Էրեբունու ոստիկանները համագործակցելով քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողների հետ ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառում։ Արդյունքում պահանջած գումարը ստանալու պահին երիտասարդը բռնվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին շորթում գրառմամբ թղթադրամները։ Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ոստիկանության Արատի բաժնի ծառայողները համագործակցելով մարզային վարչության և ՎԴ-ի քնչական բաժնի ծառայողների հետ օպերատիվ տեղեկություններ ստացան, որ Ուրցալանջ գյուղի բնակիչներից մեկն ապօրինի զենք զինամթերք է պահում։ Ապրիլի 29-ին դատարանի որոշմամբ իրավապահները խուզարկեցին 46-ամյա տղամարդու տունը, հայտնաբերելով գործարանային համարներով իր և տոս տեսակի ապօրինի հրացաններ նախատեսված 12 մմ տրամաչափի փամփուշտ կրակելու համար։ Վերված զենքերն արգրավվել են, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության հրազդանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ հրազդանի Մաքրավան թաղամասի 64-ամյա մի բնակիչ բնակարանային գողություն է արել։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության հրազդանի բաժին։ Պարզվել է, որ նա ապրիլի 10-ին օգտվելով տանտերերի բացակայությունից հրազդանի կենտրոն թաղամասի մի բնակարանից գողացել է հագուստ և կենցաղային ապրանք։ Կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները պարզվում են, միջոցառումներ են ձեռնարկվում գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի ծառայողները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները մայրաքաղաքի Աճարյան փողոցից ոստիկանություն բերման ենթարկեցին Երևանի 42-ամյա մի բնակչի, որը հետախուզվում էր գողության մեղադրանքով։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց մեթադոն տեսակի 12 հոգեներգործուն դեղահաբ։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը թմրամիջոց է։ Նշանակվել են փորձաքննություններ, Երևանի 42-ամյա բնակիչը կալանավորված է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 29-ից 30-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 39 դեպք, որից 2-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 8, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 6, անձնական ունեցվածքի գողության 5, խարդախության և թմրամիջոցի հայտնաբերման 4-ական, զենք զինամթերքի արգրավման ու ապօրինի ծառայատման 2-ական, բռնաբարության կամ բռնաբարության փորձի, խուլիգանության, թմրամիջոցի մաքսանեն պատմության և մշակույթի հուշարձաններ, ոչնչացնելու կամ վնասելու ծեծի և ընտանեկան բռնության մեկական դեպք, հայտնաբերվել է մեկան հետ կորած։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և խուլիգանության մեկական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 10-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 29-ին ժամը 16:30-ի սահմաններում Գուգարքի ոստիկանները Վահագնաձոր գյուղի վարչական տարածքում ստուգեցին Վանաձորի 33-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված ԳԱԶ 66 մակնիշի մեքենան։ Բեռնատարի վարորդը փայտանյութի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Պարզվել է, որ վարելափայտը պատկանում է Վահագնաձոր գյուղի 50-ամյա մի բնակչի, որն ապրիլի 28-ին գյուղի վարչական տարածքում գտնվող Լոռի հանգստյան տան տարածքից բենզասղոցով ապօրինի հատել էր մեկ ծառ։ Մոտ 5 խորանարդ մետր փայտանյութով բարձված բեռնատարը տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է մասնագիտական ստուգում, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։
Ապրիլի 28-ին ոստիկանության հրազդանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ Երևան-Սևան ավտոճանապարհի 50-րդ կիլոմետրի հատվածում ապօրինից առհատում է կատարվում։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ Գեղարքունիքի մարզի Դդմաշեն գյուղի 56-ամյա բնակիչն իր 29-ամյա որդու հետ նշված վայրում ապօրինի հատել են 8 բարդու ճյուղեր և 1 խնձորենի։ Կասկածվողները ներկայացվել են ոստիկանության հրազդանի բաժին։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է մասնագիտական ստուգում, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանությունը շարունակում է թմրանյութերի անօրինական շրջանառության և օգտագործման դեմ հետևողական պայքարը։ Ապրիլի 28-ին հերթական դեպքը ոստիկանության Մուշի բաժնի ծառայողները բացահայտեցին։ Ժամը 18:30-ի սահմաններում քրեական հետախույզները Գյումրի քաղաքի Պարուր Սևակի փողոցից ապօրինի թմրամիջոց պատրաստելու, պահելու և օգտագործելու կասկածանքով բերման ենթարկեցին Տրթատ ճարտարապետի փողոցի 28-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց յուրահատուկ հոտով չորացված մանրացված Աչավուն զանգված։ Ըստ բերման ենթարկվածի, բուսական զանգվածը մարիխուաննա է, քաղել էր անցյալ տարի ամռանը վայրաջ կանեփի թփերից։ Մի մասն օգտագործել էր, մնացածը պահել հետագայում ծխելու համար։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի 13-ին ոստիկանության Նոր-Նորքի բաժնում ավտոմեքենայից կատարված գողության վերաբերյալ հաղորդում էր ստացվել։ Գողացել էին Գալշոյան փողոցի շենքերից մեկի բակում կայանված Մերսեդեսի կողային հայելու ապակին և թափարգելի երեսպատիչը։ Հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ Նոր-Նորքի քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Ապրիլի 28-ին հաջողվեց պարզել, որ գողությունը կատարել է ապրիլի 24-ին այլ գողության համար բերման ենթարկված 24-ամյա երիտասարդը։ Ձեռնարկված միջոցառումներով ոստիկան պարզեցին, որ երիտասարդը նաև այլ գողություններ է արել։ Ապրիլի 3-ին Ավան Արինջի առաջին միկրոշրջանի շենքերից մեկի բակում կայանված Մերսեդեսի կողային հայելիներ ներգողացել։ Ապրիլի 6-ին Գայի Պողոտայի շենքերից մեկի բակում կայանված, իսկ ապրիլի 9-ին Ավան Արինջի առաջին միկրոշրջանի շենքերից մեկի բակում կայանված Մերսեդեսների կողային հայելիները։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ ապրիլի 27-ին Արևիկ գյուղի բնակիչ 61-ամյա Միկին կամավոր հանձնեց թմբուկավոր ատրճանակ, նռնակներ, նռնակի պայթուցիչ և տարբեր տրամաչափի 40-ից ավելի փամփուշտ, որոնք ըստ նրա պատկանել է հանգուցյալ ամուսնուն։ Դարձյալ ապրիլի 27-ին ոստիկանության Արմավիրի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ մարզի բնակիչներից մեկը չգործող մի շինության մոտ հրազդան է թողել։ Տարածք մեկնած օպերատիվ խումբը հայտնաբերել է օպտիկական սարքավորումով և գործարան այն համարով հրազեն։ Արթիկի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ փոքր Մանթաշ գյուղի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է պայթուցիչով F1 տիպի նռնակ ու տարբեր տրամաչափի 130-ից ավելի փամփուշտ, հայտնելով, որ հանգուցյալ հորը պատկանած զինամթերքը գտել է խորդանոցը մաքրելիս։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ ապրիլի 28-ին Ուժան գյուղի մի բնակիչ հանձնել է տարբեր տրամաչափի 230-ից ավելի փամփուշտ G1 տեսակի 1 նռնակ առանց պայթուցիչի, նռնակի 6 պայթուցիչ և հակատանկային նռնականետի 1 նռնակ։ Նրա հայտնածով դրանք պատկանել են հանգուցյալ եղբորը։ Պայթուցիչներով նռնակներն ու ինքնաձիգի 280-ից ավելի փամփուշտները Քանաքեռ Զեյթունի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի արդյունքում բաժնում հանձնել է Երևանի 36-ամյա մի բնակիչ։ Նրա հայտնածով հանգուցյալ պապին պատկանած զինամթերքը գտել է ավտոտնակում։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ, հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Ապրիլի 30-ին ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները Երևանում իրականացրին ուժեղացված ծառայություն։ Նպատակը կանգ առ կայանման խախտումներ կատարած և հատկապես հաշմանդամություն ունեցող անձանց համար նախատեսված վայրերում կայանված տրանսպորտային միջոցներ հայտնաբերելն էր։ Արդյունքում հայտնաբերվեցին մի քանի մեքենա, բոլոր օրինախախտ վարորդների նկատմամբ կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Մի մեքենա էլ տեղափոխվեց ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները, մեքենան մի կայանեք հաշմանդամություն ունեցող անձանց համար նախատեսված վայրերում կամ թեքահարթակների դիմաց։ Դուք ոչ միայն խախտում եք օրենքն, այլև սահմանափակում եք հաշմանդամություն ունեցող անձանց ազատ տեղաշարժը։